Ադրբեջանում դրական համարել հոկտեմբերի 6-ին Պրահայում Հայաստանի, Ադրբեջանի, Ֆրանսիա ղեկավարների եւ Եվրոպական խորհրդի նախագահի մասնակցությամբ ընթոնած Խարակոում հանդիաurությունը փորձելով այն հանրությանը որպես դիվանագիտական հաղթանակ մատուցել ակտիվացել են քաղաղության համազգային զշուրջ քնարկումներն ու նորից հնչել սփռնալիքներ վերլուծություներով են հանդես եկել միջազգ բազմամարներ, պարբերականներ, փորձագետներ Ադրբեջանում լայն տարածում ունեցող ռեպորտ լրատվական գործակալության հրապարակման մեջ նշվել է Որոբանակցությունները ադրբեջանական կողմին հեշտ չեն դրվել, քանի որ դրանցում ակտիվ ներգրավածություն ուներ Հայաստանի դաշնակից Ֆրանսիան, որին ըստ գործակալության ադրբեջանական կողմը կարողացել է դիմակայել։ Հերապարակման համաձայն, մասնավորապես Երևան ու Փարիզը փորձել են Բաքվին ճնշել սեպտեմբերի 13-ից 14 14-ը -14 տեղի ունեցած ռազմական գործողությունների առնչությամբ, սակայն ադրբեջանական դերույթում ամենակարևոր հաջողությունը համարվել է այն, որ հանդիպմանը Ադրբեջանն ու Հայաստանը հղումանելով ՄԱԿ-ի կանոնակարգին հրությանն 1991 թվականի Ալմաթայի հర్చակագիրը ընդունել են միմյանց տարածքային ամբողջականությունը ինքնիշխանությունը այն կարևոր ձերբերում է մատուցվել ցույց տալով թեփր Հայաստանը համաձայնել է Արցախը ճանաչել ադրբեջանի կազմում վերոնշալ հրաապարակման մեջ եւ այլ վերլուծականերում կարևոր ձերբերում է համարվել այն որ եվրամիությունը քաղաքացիական դիտորդական առաքելություն է ուղարկել ադրբեջանի այդ սահմանային երկայնքով ինչը ցտ տարածված կարծիքի կը նպաստի վստահության ամրապնդմանը սակայն հիմնական նկատի է առնել, որ Ադրբեջանը ի տարբերություն Հայաստանի հրաժարվել է դիտորդներին իր տարածքում տեղակայելու հերընկարից։ Խարակագետ Էլհանշայի նողլուի պնդմամբ Ադրբեջանը համաձայնել է սոսկ համագործակցել ևրամիության դիտորդական խմբի հետ եւ վիրավասույային ընդհատել իրեն հարմար ժամանակ։ Նա կարևոր է համարել միմյանց մի տարածքային ամբողջականության ընդհանան արժանագրումը եւ նկատի ունենալով ադրբեջանական հավակնությունները նշել, թե եթե Հայաստանը հավատարի մնա Խարակոգմ հայտարարությանը, ապա կարող է ալևս վախեր ունենալ մեջբերում եմ Արևմտյան մեջ Զանգեզուրի այն Սյունիքի մարզի վերաբերյալ։ Նա հույսի է հիթնել նաև, որ խաղաղության պայմանագիրը ըստ բաքվի օրակարթի կստորագրվի ամենասեղմ ժամկետներում, ոչ թե ընթացիկ տարվա վերջ։ Շահինողլուն կարծում է, որ այժմ թեպետ Մոսկվան դուրս չի մնացել հայ-ադրբեջանական բանակցային ճեվաչափից, սակայն հավաքական արևմուտքին ըստ նրա ավելի մեծ դեր է վերապահված։ Նրա համոզմամբ Եվրամիությանը վերاسկում է խաղաղության պայմանագրին եւ դելիմիտացիան առնչվող հարցերը, իսկ ցան հարցերը Ադրբեջանի ազգային ժողովի լի պատգամավոր Էլման ասիրովը նույնպես դրական համարելով Պրայայի հանդիպումը այն բրյուսելյան զেվաչապի շاورնակությունը դիտարկել՝ հույսհայտնելով որ խաղացան պայմանագրի շուրջ կարելի է առաջարկությունների հասնել նրան նման հույսերը ներշնչել մոտ ապագայում երկու պետությունների ԱԳՆ նախարարների եւ ղեկավարների միջև նախատեսված հանդիպումները ասելով որ երկու պատվիրակությունները կարող են մի քանի օրվա մեջ ավարտել պայմանագրի տեքստը ինչ վերաբերում է տեքստին ապա Ադրբեջանցի ցյունակագիր ախշի คาริโมվը համոզված է որ եթե խոսք է գնում խաղաղության պայմանագրի մասին ապա նշանակում է որ ներկայում կապ հաստատгти տեքստի նախագիծը Պրահայում կայացած հանդիպման մասին կարծիքի արտայտել նաև ադրբեջանցին դիմադիր ժողովրդական ճակատի առաջնորդ Ալի Քերիմլին նույնպես ողջունելով միмян տարածքային մի ամբողջականության ճանաչումը նա նորից քննադատել է բոլոր նրանց ովքեր տարածքային հավակնություններ են ցույցաբերել այսպես կոչված Զանգեզուրի նկատմամբ Իլհամ Ալիևը փոխադարձության սկզբունքով ճանաչել է հայաստանի տարածք ամբողջականությունը, ապա այդ դեպքում մարտիկինքն ինչու նրան չեն մեղադրում Զանգեզուրը Երևանը Հայաստանի անբաժանելի մասը ճանաչելու համար։ Հերետորական հարցը տվել Քերիմլին, նշելով թե դա հավելյալ անգամ վկայում է, որ այդ պոպուլիստական մտքերը արտահայտվում էին նախագահական ծուսում։ Ներավստահացmapped նոր հասարակականությանի համազայն երկրի իշխանությունները ծուսում են տվել այդ շրջանակերին, ալևս չարճարճել այդ հավակնությունների մասին։